Պարոն Արուշանյան, տեղեկություններ կային դեռ ամառվանից շրջանառվող, որ Աշնանը ԿՊ-ն պատրաստվում է Գյումրու քաղաքապետին անվստահության գործընթաց սկսել ավականին։ Այդ մտադրությունը կա պահպանվում է, թե ոչ։ Մենք նման օրակարգ չենք ունեցել, տարատեսակ խոսակցություններ են քաղաքում պատտվել, ես էլ եմ լսել, բայց քաղաքացիական պայմանագրի խոսակցություն նման օրակարգ չունի, բացի դրանից նաև ավականիների քանակը չեն բավարարում նման օրակարգ առաջ բերելու համար։ Այսինքն, եթե բավարարեր կամ մյուս խմբակցությունների հետ կներ համաձայնություն, գուցե ձեռնարկվեր։ Չենք էլ քննարկել, որ ասեմ, նպատակը եղել, ուղղակի գործիքը չենք ունեցել, չի էլ քննարկվել նման հարցը։ Որտեվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ քաղաքապետը ստեյության երկրորդ պլան է մղվել և նույն հրապարակումների համաձայն այնտեղ հարց լուծողը դարձել է նրա տեղակալը Լուսինե Սանոսյանը։ Խոսակցությունները շատ կան, մեր քաղաքապետարանից ուշագիրը խզելուց հետո դուրս գալուց հետո քաղաքապետարանի աշխատանքներին այն ինչ բուն իրենց ներկուսակցական կամ քաղաքապետարանի ներքին աշխատանքներին է վերաբերվում, այդքանը շատ չեմ հետաքրքրվում, իրենց կուսակցության խնդիրներն են, գուցե ներկուսակցական իրենց մեջ հարցեր ունեն, բայց ել եմ ասում, տարատեսակ խոսակցությունները քաղաքի չեմ ուզում մեկնաբանել, որովհետև խոսակցություններ են, ճիշտ է, երկու ամիսը մեկ մի նոր խոսակցություն Գյումրու հետ կապված, քաղաքապետարանի հետ կապված լինում է, բայց քաղաքացիական պայմանագրի խոսակցությունը նման օրակարգ այս պահին չունի։ Իսկ քո է, հա, Բալասանյան Դաշինքի աշխատանքից Գյումրի առումով։ Ես ընդհանուր առմամբ քաղաքի կառավարման առումով դժգոհ եմ, այստեղ միանշանակ է, որ դստնուս շինարական աշխատանքները, որոնք տեղի են ունենում, անտեղի երկարացակումները, որոնք կան, այսօր ամբողջ քաղաքի կենտրոնը քանդված, այդպես մնացել է, թղթերի, դիմումների պատասխանները հետ կապված, ոչ եթե մենք գոլ լինեինք այն աշխատանքից, որը տարվում է, ուշագիրը չէինք խզի և չէինք դառնա անդիմություն, այսինքն մենք խնդիրներ էինք տեսնում քաղաքի կառավարման հարցում, դրա համար ուշագիրը խզվեց և բնականաբար դժգոհ ենք։ Հայտնի դարձավ նաև, որ մոտ 68 միլիոն էլ տրամադրվելու է տոնածառի, հա, համար Գյումրի, սա լավ թիվ է։ Չեմ կարող ասել, նիստը նայել եմ երեք տեղի ունեցած, նիստի ժամանակ մեկնաբանություններ կար, բայց նաև համաձայն եմ իմ գործընկերների դիտարկմանը, քաղաքացիական պայմանագրի խմբակցության ավականիների, որ միջև այդ թիվը բերելը արժեր հանրային լսումներ անել, հասկանալ, որովհետև այդ տոնածառը քաղաքապետարանինը չի, այդ տոնածառը քաղաքինն է, քաղաքի բնակիչներինն է և իր է, որը մենք գնում ենք 5, 10-15 տարվա համար և քաղաքի բնակիչների համար շատ լավ կլներ, որ քաղաքի բնակիչները ևս մասնակցություն ունենային իրանց ու ոչ միայն բնակիչներ, նաև այնտեղ մենք ունենք այլ հասարակական կազմակերպություններ, այլ մասնագետներ, որոնք իրենք կարող են իրենց կարծիքը հայտնել, թե այդ տոնածառը, որը լինելու է, կամ այդ զարդարանքները, որը լինելու, ինչ-որ մի անձի ճաշակով է լինելու, թե քաղաքի ես կողմ եմ, որ տոնածառը փոխվի միանշանակ, արժեքը բարձր է, թե ցածր չեմ կարող ասել, որովհետև ուսումնասիրություններ չեմ արել, թե տոնածառը ինչ կարժենար Գյումրու համար, բայց միանշանակ Գյումրու զարգացման համար նոր փոփոխություններ պետք են։ Բայց հաշվի առնելով նաև քաղաքի բնակիչների ցանկությունը, այն մասնագետների ցանկությունը, առաջարկները, որոնք պիտի լինեն, ոչ թե մի հոգու ճաշակով։ Այսինքն Բալասանյան Դաշինքը Գյումրին ղեկավարում է այնպես, ինչպես ԿՊ-ն ամբողջ երկիրը վատ։ Ես չէի ասի, որ ԿՊ-ն միանշանակ ամբողջ երկիրը շատ վատ է կառավարում, մենք արդեն պրովոկացիոն հարցերին ենք անցնում, Փայլակ ջան, բայց ես ուրախ կլինեի, որ Գյումրին Բալասանյան Դաշինքը կառավարեր MBC ճանասիրությամբ եւ նվիրվածությամբ, ինչպես քաղաքացիական պայմանագիրը կառավարում է երկիրը։